ես եմ առաջարկում։ Իսկ Ստեփանյանին ասել, ես իմ այդ Օլա Սատուրյանին ասել, այն Հակոբ Ղազանչյանին ասել։ Մենք ասում ենք, ես պիտի լինի առաջ հերթին, ես ես գալիս եմ Եզրակացյանը, որ գերատեսչական ղեկավարը պիտի լինի անպայման այն մարդը, որին հետ որին կհավատա խումբը մեծամասնության, խմբի մեծամասնություն, որին կենտրոնի մեծախումբը, որը կաշխատի եւ նոր ռեժիսորներ կկանչի, երիտասարդ ռեժիսորներ կբերի Փարքասու, ես այսօր շփվում եմ երիտասարդ երեք տեսնում եմ ինչ կա ոնց, որ չի վախել այն ինչ որ էքսպերիմենտներ անի, չի վախել այդ բերս տանձնի պատասխանատվություն տալու։ Իսկ ինչի՞ որը